Make sure not to make weird action, you remember? Hi, Aston, I need Aston, just to come and have to make sure to do it. Because you don't know, make action, you are gonna. Yes, but I understand. I don't need. Տեսա գրեթե բոլորին բռնի ուժով նստստում է մեքենաները եւ Ձեզել եմ բերմա ենթարկում ինչի դուք ինչ եք արել Բան, բոյով ջան, բան կամ ես կասես բարդել։ Գրես ես կզանգի։ Ես մեքենայի մեջ տեղ չկա ոնց որ փոխեք ավտոն։ Ավտոն փոխեք, դեռ երկու տեղ չկա։ Գրեք ես մեքենան։ Ուրա, մյակ ավտո, դու ասա մոտի կանա, մյակ ավտո։ Ոստիկանները լսեցին մեր հորդորը, փոխում են մեքենան։ Մի հատ նորմալ մեքենա գտեք։ Դուք տեսնում եք, ես մի փոքր ակցիայի համար ոստիկանությունը բոլոր գույնի բերետավորներին կենտրոնացել է այստեղ, սև, կարմիր, ոստիկանության այլ ստորաբաժանման աշխատողներ, ծառայողներ։ Բոլորին հերթով մեկուսացնում են ակցիայի վայրից։ Այս տղան, որ ընդամենը նկարում էր, իրեն էլ նստեցին պարեկային ծառայության մեքենան։ Ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ո՞վ է շարժում, պարեկումն է։ Շարժում։ Բայց շարժում ես։ Շարժումի պարեկը շարժում է։ Ոնո ոստիկան ինչ արել, ինքը ինչ արել, որ տանում եք։ Գաուշկին արել չի։ Ձեր գործողությունը։ Համաչափ ուշա կիրառվում, վերջ։ Բայց չեն դիմադրում, ո՞նց եք համաչափ կիրառում։ Չի վիրավորել, պետք չի։